Լորու մարզի մեծ այրում համայնքն ունի 320 տնտեսություն եւ 1200 բնակիչ։ Համայնքում խնդիրները շատ են։ Խմելու ջրի ներքին ցանցը շարքից դուրս է եկել։ Դպրոցն ունի նորոգման կարիք, Բուշկետը նույնպես։ Գյուղում ներքին ճանապարհներն անմխիթար վիճակում են։ Համայնքում չկա կարկտակային, ինչը որ համայնքապետ Սահակ Նազարյանը համարում է գերխնդիր։ Գյուղացին ունի բերքի իրացման խնդիր։ Համայնքը գազաֆիկացված է, սակայն սոցիալական ծանր պայմանների պատճառով գյուղացին չի օգտվում կապույտ վառելիքից։ Դպրոցը վերանորոգման խիստ կարիք ունի։ Աշխատատեղի խնդիրա, բերքի իրացման խնդիրա լինում, կարկտահարություն ունեցանք, հակակարկտակայան չունենք, ամենամեծ գերխնդիրը, որ հրապարակ լուծում ապահանջում, Բուշկետում խիստ վերանորոգման կարիք ունենք։ Անի Հարությունյան, Մոլորակ։